Գյումրի բոլորի կողմից սիրված ընտանեկան ամենօրյա ռեստորանը այժմ ներկայանում է Նորովի Old Gyumri, մի վայր, որը դարձել է բարձրորակ ուտելիքների և սպասարկման խորհրդանիշ։ Քյաչ մի սուշի, Նորթրիջ և Քանոգա Փարք քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ միքի արկ ու վաճառքի գործարքների լայն շրջանակ։ Կօգնենք նաև escrow-ի հետ կապված գործարքներ իրականացնելու համապատասխան փաստաթղթերի պատրաստման և ձևակերպման հարցերում։ Թմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կտեղադրեն համակարգը, որից հետո ձեր տան կամ բիզնես հաստատության անվտանգությունն ու ապահովությունը կլինի ձեր ձեռքում։ Accurate Communication Services. Լոս Անջելեսում հայտնի Լուսնակ Դիզայն ընկերության հմուտ մասնագետները ձեզ կօգնեն շինարարության, ինչպես նաև ինժեներական գծագրերի հետ կապված բոլոր հարցերով։ Վստահեք մեզ ձեր նախընտրած անշարժույթի ամբողջական շինարարության ավարտն ու եզակի ոճը։ Ընդունվում են պատվերներ, ձեր ցանկության դեպքում հին զարդը կփոխարինվի Նորով։ Եվ սա դեռ ամենը չէ, մեզ մոտ ներկայացված են ոսկյա և ադամանդե զարդերի կրկնօրինակը չունեցող հավաքածուներ՝ Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Մեծաքանակ գնումների համար զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։Ղազարյան, ինձ լավ գիտես, առանց հանգստանալու աշխատում եմ։ Հա, մեկ էլ մի ինֆորմացիա էլ, ուրեմն գողսել են, մեկին ճամփել արդեն։ Ո՞ւմ ա ճամփել։ Են մայորին խփողին։ Ուստի քաղաքից դուրս ա, թող տվյալ շրջանի ոստիկանությունը զբաղվի։ Ո՞նց էլ են, պետի գող չի արա, հենց ինքնակրակել։ Հա, հա, տոշնի եմ ասում։ Հետո լիպո։ Լավ, այլի շեֆ, են ասել էին զակատ անելու արդեն առիթ ունենք, մեկը ֆիզա տվել է, էլ խփել ա։ Լիպո, ինչ անում եք, ուշադիր եղեք, սրանք առաջվանների պես չեն, նա կիքս տվեցին, կփակեն։ Հա, շեֆ ջան, հանգիստ եղի, ամեն ինչ նորմալ ա։ Լսի լիպո, մի հատ գործ կա, աղբերական պիտի վիրուչատանես։ Ես քեզ մի անգամ վիրուչատարել եմ, չէ։ Հա, լավ, ասատել եմ հլի ինչ կցավել տարեմ։ Արա չար ջան, որ ասում եմ, պենում ես, հիմա հասկցար ինձ աղբերս։ Աղբեր, մի բան հարցնեմ էլի, դու քրեականում էիր, չէ։ Ինչ եղա, որ դու սեկար, հիմա լուրջ պաշտոների կլներ, գործի կլներ աղբեր։ Արա չար ջան, դե որ լավ բան էլ կմնա էլի ցավը տարեմ։ Հետո պտի Արյանըդ մեջ էլ էլ էտ մլից են, պրոստը մերկու բան կար, պտի իմանայի դրա համար։ Աշոտ, պաստորեն ուզում ես ասես, որ ես մեր կյանքն ավելի լավնա, հա։ Չար ջան, լավնա վատա տեսա, լուրջս ես կանստե մուսր լնենք։ Չէ Աշ ջան, այսօր պրոստը դրանք էլ վատ չեն զգում իրանց էլի, հա։ Աղբեր, հիմի ես քեզ բացատրեմ, հասկանաս ճիշտը, սա աղցելի ամիս վազում ես, չլվում ես, մի 200-250 դրամ փող ես առնում, չէ հաշված մուտի լովչիկները, բա որ մի հատ էլ հանգարս լավավ տես քշում, սա աղորան գնում են հետևից հետ, հետ քեզ որ դուց, ուր դուց կպցրիր այդ ավտոն, այն ասենց լավ է էլի, համ լավ ավտոները քշում եմ, համ էլ փող եմ առնում, լավ չի։ Այդ մոմենտով ճիշտ ես ասում, բայց դե դրանք էլ գիտես, ագոն, աստղ, մեդալ, հա՞,
դու այդ ցավը տանը, մենա մեթ հարևան ունենք 35 տարիա թաղայինա, տունել մեդալ, էլ պատվոգիր, էլ կոչում, ամեն ինչ ունի, բայց գալի մեզնից է պարքով փողոզում, այ աղբեր, էլ չի դրանց աբրածը։ Դոր այ աղբեր խո այդ մեդալով տուն ես պահելու, խո երեխու չես տանելու, ասես առես մեդալը կեր, կամ կանգատ գնաս ասես անես մեդալը կապի շորիտ, աղբեր էդի կյանք չի այդ ցավը տանը։ Յա, կակի է լուծի բեզ ախրանի, այդ իչ մեդալ, պագոն, բան, հետո իմ հետևիս չէիք բան բասում։ Գել է, ոխ, ոխ սուրեն իչ թող, ոխ, ոխ, որը հետա կրկիր տաղա ես, մարդիկ բեղմուրուկ են պահում, դու էլ բուդ ես պահում, այդ, լավ է, ինչ կավա։ Սուրեն իչ ապրասկեն, ա, էլը պրիզնը տարի, կարող ես զվում կայֆ մայֆա ուղարկի առանց մեզ կաշել ես, հմ։ Ես ինչ լինի, տունը բռնվել ես։ Երանի չեր տունը բռնվել։ Եա, հետ կան լուրջա վիճակը։ Արա դե ոնց ասեմ էլին, այդ են ապրանքը, որ եկել էր ստեղ, հրավիրել այնց մի տեղ հաց ուտելը։ Հա, այն Դանիելայի հետ է, շեֆ ջան։ Օրո։ Եսի են վերևներից է, սովորականներից չի։ Լիպո, արի դու գնա հետ էլ, ես մի ձև պրծնեմ աղբերս։ Ղազարեն ջան, ցավը տանեմ, գիտես քո ասած օրենքա իմ համար, բայց ես մեկը չէլի աղբոր պես։ Լսիք էլ Սուրենի չին ուղարկենք։ Չէ, Սուրենի չին ասեցի փախավ։ Ոյ արա հորս արավ, ես ինչ օրն եմ ես ընգելա։ Ինչ անես Ղազարեն ջան, վարշության պետը դու ես, ցավը տանեմ էլ գրուզներ քո վրայա, պետի փարքով, պատվով տակից դու սկաս։ Արա դե ձենըդ կտրի է, պրոսի գործի մոմենտով ա պետք, դենց լրվել եմ։ Արա, զվու, արա, արա զվու մի աս, արա, արա մի զվեր աս, արա, արա սկայպով զանգելա, մտելա պլանի դաշտ, արա, ուսենց ծույցա տալի ասմա վիլիկ, նայի, վիլիկ, նայի, արա նայում եմ, արա, արա նայում եմ, արա, արա հետ ինչ գոլեր են, արա, հետ ինչ գոլեր են, զվու, արա զվոչի զվերա, զվեր, արա վիլիկ, արա գող են ընգլգիտ, վիլիկ, ող, արա, ոնց որ Սայատնով են կասեր, դում պլան, կաշացը պլան, ուր մի թույնի իս դիմանամ։ Ցավը տանեմ Սուրենիչ ջան, ես ոնց որ մտար Սայատնովա։ Չէ, խանջան պրոպկի մեջ կայնած եմ լապեր, արա հորը Սարև, դեմք եք դուք։ Արա Չար ջան, որ ասում եմ մեր հետ հետաքրքիրը չես հավատում, էլ է ուր ես։ Սուրենիչ աղբեր, ասեմ որ Չար ջնգերս արդեն մեր աղբերն ա։ Ջոգած աղբեր, ջոգած, որ ստեյա, ուրեմն պրոբլեմ չկա։ Չար ջան, աղբեր ես, դու մեր հետ ես, դու պրոբլեմ չունես։ Ուրախ եմ ցավները տանեմ։ Աղբեր, Ղևոնդի չի հետ էինք, սաղիտել բարևում էր աղբեր ջան, արա ճիշտ ասած այդ զվոյի ղրգածից ասի մի ծխել, ուրեմն մի մուղ քաշեց, արա կորավ այդ մարդը, տոլի գնաց, տոլի ինչ եղավ, արա
կամ էլ ես արագ եկա, ինքը մնաց պռոպկի մեջ։ Ոբշմ, մետ խարը պատմություն աղպել, չէ մնաց պռոպկի մեջ աշկիս։ Ադելա, ինչ եմ խորացը, Չարժջան, ուրախ եմ ապել, որ դու մեր հետ ես, մեր աղպելն ես, դու ուրեմը պրոբլեմ չունես, ընգեր չատ։ Լսում եմ, Գորջան։ Լավ բան չկարավ, հիմա ես կեզ մի հատ բան կասեմ, կարողա դուրը չգա։ Գորջան, էդ ինչ պետի ասես, որ իմ դուրը չգա, ցավը ծանում, դու իմ փոքր աղբերն ես, դու իմ ձեռքերի վրա ես մեծ ասել, համ էլ մեր ընտանիքի անդամն ես, էդ ինչ պետի ասես, որ իմ դուրը չգա։ Հրավ ջան, գիտեմ, կարողա դժվար ընդունես, բայց հարցը սլայի մասին է։ Գորջան, ես կեզ քանի անգամ եմ խնդրել, որ սլայի անունը չտաս, աստված նրա հետ։ Չէ, Ռաֆ, եսի այդ սիտուացիան չի ապեր, բանը բանից անցել է։ Լսի, Ռաֆ, ցավը տանեմ, ուրեմն, Հրաչին խպել է սլեն, հլ է այդ միկում, ու այդ սլեն, որ այդ գողի կերպարը հակել, որ ոձի ինքը գողա, բայց իրականում ինքը ոչ թե գողա, այլ պրոստը միաց դու կաչ։ Գոր, ես կեզ նորից եմ խնդրում, սլեի անունը հանգիստ թող, ճիշտ է, ես ես վերջի շրջանում նրա հետ հարաբերություններ չունեմ, բայց դու ինձ արդեն երկար ժամանակ ճանաչում ես, դու տեսել ես, որ ես մի անգամ ինչ-որ մեկին ստորացնեմ, ինչ-որ մեկի մասին վատ բաներ խոսամ, այդ տեսակ բան չի եղել, չէ։ Որպեսզի ես քեզ չվիրավորեմ, դու էլ ինձ չվիրավորես, ու իրարից չնեղվենք, արի ես քեզ մի հատ հիմա բան ցույց կտամ, դու նայ։ Սնե։ Սելե, դու բավշե ինչ պրոբլեմ ունես, ինչ ա պետք ես անեմ քո համար, ում ա պետք բավշե փագեմ կամ նեղացնեմ, դե որ ասում ես, են Սոչի գողգուգոն ա գալի, դրան ա պետք մի հատ պարկսնեն ասվալտին, ուզաչումարի տանեն։ Պրոբլեմ չկա, հարց չկա, դու գիտես, որ ես քո համար ամեն ինչ կան։ Ինչ ես որոշել ունես։ Պիտի սլային շամպես սատկասնեմ։ Գորջան, հիմա հանգստացի ու ինձ լսի, հա, եթե հիմա դու դրան սատկացնես, նրա համար այդ մեծ պատիվ կլինի, որովհետև ոչ բոլոր գողերը ճիշտ չեն հասկանա ու քեզ չեն ների,
ու այդ տականքի համար մեծ պատիվ կլնի գող մեռնել։ Հիմա այն, ինչ որ դու ինձ ցույց տվեցիր ու պատմեցիր, Գորջան, ես այդ ամենը կպատմեմ իր գոլեգաներին ու ցույց կտամ, ու նրանք այդ հարցերը կլուծեն, ու ինքը կսատկի ոչ թե որպես գող, այլ սուկը։ Ռավ, գիտես, ես եկա քո մոտ, որ քո հետ խորհրդակցեմ։ Ես սրան պետք է սատկացնեմ, ես իմ վրեժումն եմ։ Լավ, խոսանք դրա մասին, այն ինչ որ պետք է քեզ, այտենց էլ կանես, մի ռոպե։ Գուգո ջան, բարև, ո՞նց ես։ Ես լավ չեմ, Գուգո ջան, հիմա անենց բաներ տեսա, անենց բաներ լսեցի, իմ աչքով տեսա, որ լավ չեմ, Գուգո ջան, հեռախոսի բան չի, դու Գորին հիշում ես, իմ փոքր աղբորը, որ ոստիկան էր, դե Գորը կգա քո մոտ, համ բան ցույց կտա, համ էլ բան ունի ասելու։ Լավ, Գորջան, հիմա նայի, թե ոնց են գանը։ Լսում եմ։ Կանչել ես, Շևջան։ Ոնց է գործերդ։ Պրոբլեմ չկա։ Էդ քեզ թվում է, թե պրոբլեմ չկա։ Դու որ չես տեսնում, դա չի նշանակում, թե չկա։ Ինչ որ բան կա, որ ես չգիտեմ։ Պետք էլ չի, որ իմանաս, դրա համար ես կամ։ Ես գիտեմ ու ես շնորհակալ եմ դրա համար։ Այդ քո շնորհակալությունը գիտես որտեղ մտցրել։ Մի խոսքով, լսին չեմ ասում։ Մի հատ խնդիրը առաջացա, պետք է շատ արագ լուծում տրվի։ Ինչ կարգի լուծում տամ։ Վերջնական, ռադիկալ։ Ինչ եղանակով։ Սա է մեր պրոբլեմը։ Վթարդ է տունավորում։ Ինքդ որոշի, ոնց լուծես հարցերը։ Չէ, թող ցուցադրական լինի, որ մյուսների համար դաս լինի, որ մեր ասացները չմերժեն։ Ես հասկացա, ինչ ժամկետների մեջ։ Հլը երեկ աշոտ։ Կարան կողքից մարդներ գրավեմ։ Չէ, անձամբ դու կանես։ Հեղավ, հասկացա։ Դգնա։ Լավ, կապի մեջ եմ։ Ռաֆի, Ագոր, դուրը փագի, մի փաստին գրող եմ, մարդ չու մտնի, ես խոսալու բան։ Խնդիր չէ, գեղվեմ, հանգնում։ Սվետա ջան, Ողջույն։ Ո՞նց ես։ Նորմալ։ Նորմալ։ Հարմարվել եմ արդեն։ Ձենդ մի տեսակ կա, հիվանդ ես։ Գիտես, երկիչ երկչույների խոցելի տեղն է կոկորդը։ Հաղա կովիդ ես, անալիս տվել ես։ Թեստավորվել եմ, նորմալ։ Հա։ Ո՞նց է, բոնյակը։ Ես կագրած լավ եմ միած, այն ձենք դու բացի, բարվ տեսանք։
Ինչ կա? Ինչ ասեմ? Ո՞նց հանգերդ։ Ինչ կա։ Դրանից գլուխ չեմ հանում, անկեղծ ասած։ Հանի։ Եթե ես քեզ պետք է սովորացնեմ։ Քանի տարի արդեն դրա հետ ես։ Դեռ ոստիկանությունից 5-6 տարի կլինի արդեն։ Տարիներն էլ եմ խառնել։ Սովետ, 6 տարիա հետ ես։ Դու չես կարում դրան ցակես։ Ախր Վարդանյան ջան, ինչի դրան քրեականից հանեցիք։ Լավ էլ աշխատում էր էլի, հիմա դարձել է կրիմինալ, ինչեր ասես որ չի անում, ինչ զիբիլ ասես քթերը չի քաշում։ Սովետ, դու հենց դրա համար ես Աշոտի կողքը, որ ինչով որ Աշոտը զբաղվում է, ֆիքս ես։ Վարդանյան, ես ես ընթացքում այնքան ինֆորմացիա եմ տվել Աշոտի պահով, որ դրան մի 10 անգամ պետք է ձերբակալած լինեիք, մի 5 անգամ էլ մեռած պետք է լիներ։ Ինչի դրան չեք բռնում, համ ես կպրծնեմ, համ դուք էլի։ Դա արդեն մենք ենք որոշում, թե ում կբռնենք, ում կդատենք։ Դու քո գործ արա։ Ցավը տանեմ, վախենում եմ ես, հասկանում ես արդեն։ Դրանք, որ իմացան ես քո հետ եմ, վերացնեն ինձ ուղակի։ Նախ մի վախեցի, ու ինչի պետք է իմանա մեր կապի մասին։ Նսի, այսի վերցնում ես, տեղադրում ես այն շորի մեջ, որ Աշոտը շատ է հագնում, հավանաբար կուրտկայի, այն հաստ կարի հարանքը։ Ես կարևոր եմ։ Okay. Դե հիմա լսի, ամենակարևորը, ինչ եմ ասում քեզ։ Մոսկվա։ Ձեզ. Բանուս, անգով ճել։ Ոնց ես, սել է։ Լավ, ցավը տանեմ, մեծ աղբեր։ Լավ կլնես, բա ինչ կլնես։ Դե ցավը տանեմ, սաղս լավ ըլնենք։ Սաղս չեն կարա լավ ըլնենք, քանի որ մեջներս կռիս կա։ Դե եթե կռիս կա, ասեք նակազատ անենք։ Լսի, արա, այդ կռիսը դու ես։ Չջոգի, արա, ես իմ հետ ես, աչոտ բդի 10 ասասների թմար։ Լա հանգստացի նստի, ես ես աղա աղբերների մոտ կտամ աչոտըտ։ Նստիլը։ Գուգո, լսում ենք ես։ Գուգ ջան, հլը մի ռոպե աղբերես, միջև Գուգոն իրան ասի, սլե, ես քեզ հարց ունեմ տալու, ու ես աղբերների դեմը պետի դու պատասխան տաս։ Ասա, լսում եմ, բարիս։ Հիմա դու մեզ ասա, դու գող ես թե կիլեր։ Ինչ կիլեր, այ աղբեր ջան, ես գող եմ։ Բավոր գող ես, խես կիլերություն անում։ Ես ինչեր եք վրովս խոսում, կարա կաչոտ տակ։ Սրլե, դու մարդ խփել ես, ես վերջերս։ Ես հո կիլեր չեմ, մարդ խփեմ, աղբեր։ Ես չեմ ջոգում, արա, համ սարքի կիլեր, համ սարքի կռիս, սրա տակիս կարակ դուզգակ։ Հա, ես սպասի։ Լեսին այդ են համ սրա տակիս ոնց ես դուզգալու։ Սուկա,
Արա, է։ Ու դու խփում ես զոհված զինվորի հորը իր տան մեջ։ Աղբեր, էսի մոնտաժա, էսի ես չեմ։ Չհասկացա, արա, կրուտիդ ես ուզում ելնես։ Հլը մի րոպե, Բորյա ջան, Սլե, հիշում ես, որ պտի գայի Հայաստան, դու ինձ պտի դիմավորեիր, հիշում ես։ Հա, աղբեր, ոնց չէ։ Բախի չդիմավորիր, ընկեր։ Գուկ ջան, չստացվավ, պրոբլեմ կար մենթերի հետ, ասի քեզ էլ փորը չտամ։ Այն մենթերի հետ ու մետ աղբերություն ես անում, փողերը կիսվում, զակազներ ես ընդունում, հա ծնումդների վախտը թամադայություն ես անում, այդ մենթերի ապի ջան։ Գուկո, ինչ ես ուզում ասես։ Ես որ եկա Երևան ինձի օպերա Պարկսրին ասվալտին, խայտառակարին, նկարին, հետո հինգ րոպե հետո բաց թողին, դու կուրս էիր դրանից։ Հա, Գուկ ջան, բայց ես դա պրիչոմ։ Բայց դու պրիչոմ։ Աղբեր, քեզ մենթերը բռնը պարկսել են ասվալտին, ես դա ի՞նչ կապ ունեմ։ Արա, այդ քո կարճուղեղով ուզում ես դա կռուտի դլնես, լեզին այլը։ Այլ։ Դու բաբշե, ի՞նչ պրոբլեմ ունես, հա? Ի՞նչ ա պետք ես անեմ քո համար։ Ո՞ւմ ա պետք բաբշե փակեմ կամ նեղացնեմ, հա? Դե որ ասում ես, այն Սոչի գոգուգոն ա գալի, դրան ա պետք մի հատ պարկսնեն ասֆալտին ու զաչումարի տանեն։ Պրոբլեմ չկա, հարշ չկա, դու գիտես, որ ես քո համար ամեն ինչ կարող եմ։ Կարող ես էլ ամանտաժարա։ Պաստորեն քո զակազով ինձի բարկսրին ասֆալտին էլի արա։ Գոնե դու գաս դիմավորես, մենթերին ես ուղարկում դիմավորան։ Արա, այս ու կա։ Աղբեր, ձենդ կդրի արա։ Սլե, մի քանի տարի առաջ ես եմ քեզ գող ճանաչել։ Հիմա այսքան գողերի մոտ ես ասում եմ, դու գող չես, դու բ*ղ ես։ Հավ, ստե աղբերներով սխոտկա ենք անում, ասեն, որ դու էլ տեղյակ լնես, Սլեն էլ գող չի, բ***ա, բոլոր տղեքի պրագոները։ Դու վերջին անգամ ես ասենց տղեքի հետ նստում, վեկաց ու սիկտիրը լի։ Սավը տանեմ, հիշում ես, ես էն դեմից էլ համաձայն չէ, որ եսի մեր աղբերովն էր, սիրտս մի բան վկայեմ էր, էլի։ Անիծյատ։ Չերա։
հետ։ Վարդանան ջան, ասեր, թուրը մատությունը աղբեր։ Մենք աղբերն ենք, այդ հատանասուր ես իր բերը։ Ինչ հայալ աղբեր։ Չոքի, աղբերս լավել ես, աղբեր։ Չոքի! Ախ, բերնեմ կեզ, մենք աղբեր չենք։ Ես դու Ռաֆոն, եղելա մի բան ասեք չանեմ, ցավը տանեմ։ Ինչ ա եղել, ինչ եմ արել Նիտո։ Լավ էլի, մերնեմ քեզ։ Մի խփի էլի աղբերա կխնդրումը։ Ոնց ասեք այդ ձև աղբեր։ Եթե մի բան է Նիտո արել եմ կներեք, էլի աղբեր, աղբերա կա։ Խնդրում եմ, էլի աղբեր, աղբերա կա։ Սիչի կարում գնքնարա։ Սլե, ես երբ եմ ես կո աղբեր եղի։ Ոնց աղբեր, հազար անգամ տեսել ենք, Ռաֆը իմ մեծ աղբերն է, հազար անգամ ասել է ոնց անենք, ինչ անենք, քո համար էլ խորոյին Բերթը ասացի, որ լավն այն աղբեր, քո ուզածով չէր, քո մերնեմ քեզ, Ռաֆի տղեն եմ, ես Ռաֆի իմ հալալ մեծ աղբեր ես, ցավը տանեմ, ինքը ոնց ասել է, ոնց որոշել է, այդ ձև եմ արել, ցավը տանեմ, աղբերական մի խփի էլի։ Էդ նոր ես հիշում արա Ռաֆին։ Շատ հեշտ մոռացար։ Թե ով ա քեզ մեծ ասրե, ով ա քեզ պրախոտ տվե, որ այսօր գողսլ էիր, հետի ում շնորիվ էիր, այն նոր ես Ռաֆոյի անունը հիշում, թե եմ երկու կոպեկ փող տեսար խառնվար իրար, հարա, հա՞։ Վարդանյան ջան, էտի պրոստը մուտի լովկայի աղբեր, ես չէ հասկացա ես ոնց կեր այդ մուտի լովկեն աղբեր, պրոստը փող, մող, սենց պրախոտ, մրախոտ, ենքան չեմ հասկան ոնց եղավ իմ էտ աղբեր, էտի ես ոնց կեր այսի աղբեր, ոնց կարար իմ էտ սենց բանըլներ աղբեր, խի ես էտ տղեն եմ։ Մնայի աշկերիս մեջ։ Հրաչին շու խպեցիր։ Աղբեր հետել էր մուտի լովկա, պրոստը կողքիները շախիքցին, ես էլ պայիտակ իպր թասիբի ընգա, ես արեցի ձեպա։ Վարդանյան ջան, կարամ մի ադ Ռաֆոյի հետ խոսամ, ցավը տանեմ։ Չէ, Ռաֆոն քո հետ խոսալիք չունի։ Արասլ է, ջոգիր փողը ոնց կեզ պիջացրեց, այդ ու էլ ընգար էդ թուլեքի խելքին, դրա համար վերջը տայեսի եղավ։ Ապեր, սաղ էդ փողներ, աղբեր, ես չեմ է ջոգում, ես ոնց էդ կտերը կերը, ոնց մտա դրա տակ, աղբեր, աղբեր, ես տենց տղա չեմ, ցավը տանեմ, Վարդանյան ջան, ինձ սաղ էր տեկ ճանաչում եք, աղբեր, պրոստը չգիտեմ ոնց եղա, ոչ մի բացատրությունը չեմ կարատան, որ ջոգես ինչ եմ ասում, աղբեր, Վարդանյան ջան, խնդրում եմ քեզ, աղբերական մի խփի, ինձ պրախոտ, դու աղբեր, շամպես կծառայեմ քեզ, մերնեմ քեզ, մի հատ շանս տու, վսյո, աղբեր, տղավարի խոսք եմ տալի։ Алло. Да, он сделал это. Да, он сам. Вас понял. Ну, грохнул его. А, 12. Երևան։ Շատ։ Արի աղբեր, արի։ Ես ու ես մեռնա զանգելով, այ աղբեր։ Հա։ Նենալ։ Ես ինչքան եմ զանգել ես այ աղբեր։ Այ ոչ էլ անջատել եմ գիտես, չէ՞։
Աղբեր ջան, ուշադիր եղի ցավը տանը, պայտակ, պետք է սլնեմ, զանգում ենք, չկա ցավը տանան։ Արա հա, աղբեր, ճիշտ ես ասում, ճղայնացած էի, ասի, գցը մի կոմ թող էդա։ Աղբեր, տղերքիս մարդա գալու, դրսից մի հինգորով, իմ շապատով, ասի ստիկով կանեմ ավտոյա, բանա, պետք ալնելու իրար հետ, գործը անեք, աղբեր, փող աշխատեք։ Հա, հեչ, աղբեր, կարա լինից ոչ անում։ Հենա, մայ բախները կանգնացել, թազապաներ են բերել։ Համար ուշադիր եղի, զանգում ենք, չկաս։ Սվո, մի հատ մոմենտ կա, աշկից ոնց որ տոշնի է, ասի առաջինը քեզ ասում։ Ինչ հա, որ աղբեր։ Սվո, Սլեն Մոսկվա է, հա, աղբեր, ինչ կա, որ… Ես էլ հետը բդի էթ հայի։ Ուրեմն լսի, Փարիսը զանգեց, Մոսկվայում ոնց որ սխոտքի ժամանակը ռասկարանավատ են արեսել էին, հետ ուլ խապել են։ Ես ինչ ես ասում, աղբեր, հաստատա։ Չջող գիսվո, ես իմ խոսքեր ինչ ես հավատում։ Որա, աղբեր, նեզ բան ես ասում։ Հա, հա, տոչնի է, մենակ էր գնաց է Մոսկվա։ Հա, աղբեր, ես պտի էթ հայի հետը, ուղակի Սլեն ասես կարևոր բան կա, ես մի օրով կետամ կգամ, ես տե գործ ունեի անելու։ Դե ենա հաշվի բախտըդ բերել ասպով։ Նորից եկել ես աշխար, թե չէ քեզ էին գրգելու ընդեղ վերևները։ Որ աղբեր, ես ինչ ես ասում որվան։ Այն փողերի թեմաները… Ես ինչ էր աղարավը ոնց են կանելու արա, սաղմանած վզի սարա։ Ես ինչ ես պնդ-պնդում արա։ Աղբեր, ես այդ փողերը, այդ… Սուցակները չգիտենք ինչ հալնելու, աղբեր։ Չնայած չկա չարիք առանց բարիք, չարջ։ Սլեն գնաց, հոմարա տեղը բացվելու, աղբեր ես։ Հարասպո, բայց դու պես սամտ կարիչ ես, հա։ Հորո ջան, կլհարգի միշտ կլուխը ծիկ է, և ասեցինք, ծերեգը թուրս մի կար, համարդ կես ժանաչումը։ Հեղավ, հեղավ։ Հա, և մասկան չմ որանաս, թեմ կդել պագի։ Հա, Ռավի ջան, ճիշտ ես ասում, կանը։ Ներ։ Ես կում մամա։ Ինչպես եք, ինչ է ուզում ասեի։ Ես ով արայցի։ Սրան պտի պատժենք։ Պայս կոցավ տանըմ։ Ոնց գտնենք Սրան բա։ Ես իրի մա գտնեմ ես ասում։ Վեյսբուկով չէր։ Եսա, կարա անունով։ Աբրես։ Հելը մերով է։ Միրով է ասեմ կեզ։ Բարև կարա ջան, ոնց ես, ես Ռաֆին եմ, հիմա կեզ էի նայել լայվի մեջ, Facebook, ամենչ նորմալա, հա, շատ սիրեցի, լա, մերսի, մերսի, երբ կրնանք դեսնվիլ միասին, մի քիչ խոսանք ես տեմայով, շատ լավ, շատ լավ, եղավ, ինձ համարդ ուղարգի, որ խնդրեմ, Եղավ, see you, see you. Ռաֆի, ուտ սիյուն որն էր։ Հորո ջան, հերենց լեզվով գտեսնեմ ինքնա։